Բարև ձեզ։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի ղեկավարներու համատեղ հայտարարության փնակիրը։ Հարցազրույց Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատգամավոր Սիմոն Դարոնյանի հետ։ Ադրբեջանի գոմե Հայաստանի Հանրապետության օթային տարածքին ռուսական ուղղաթիռ խոցելը հարցագում է թե Հայաստանի Հանրապետության, թե Ռուսաստանի Թաշնության վրա։ Վաղարշակ Հարությունյան։ Ռուսաստանի Բեթում այ մեջ հայտարարել են, որ Լեռնային Ղարաբաղ խաղաղապահներ ուղարկելը ծայրահեղ միջոց էր։ Մարիա Զախարովան հերքերը Ալիևի խոսքերը Ղարաբաղի մեջ Ռուսաստանի Թաշնության հետ համատեղ թուրք խաղաղապահներու դեղակայման մասին։ Civilnet.am-ի թարգմանապար ներկայացուցերը Հայաստանի վարչապետի և Ադրբեջանի ու Ռուսաստանի Թաշնության նախագահներու միջև ստորագրված հայտարարության փնակիրը։ Մենք, Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևը, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը և Ռուսաստանի Թաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել ենք հետևյալի մասին. Կհայտարարվի Լեռնային Ղարաբաղի հակամարտության կոդի գրագի և բոլոր ռազմական գործողություններու լիակատար դադարեցման մասին 2020 թվականի նոյեմբերի 10-ին Մոսկվայի ժամանակով 12:00-ին։ Ադրբեջանի Հանրապետություն և Հայաստանի Հանրապետություն այսուհետ կողմեր կանկարնեն իրենց սպաղեցուցած թիրքերու վրա։ Աղդամի շրջանի և Ադրբեջանի Հանրապետության Ղազախի շրջանին հայկական կողմի բահվող տարածքները ադրբեջանական կողմին կվերաթարցվին մինչև 2020 թվականի նոյեմբերի 20-ը։ Լեռնային Ղարաբաղի շփմանքի ձերկայնքով և Լաչինի միջանցքի երկայնքով կդեղակայվի Ռուսաստանի Թաշնության խաղաղապահ զորակազմը 1960 փոքր զինադեսակներով, 90 զրահամեքենաներով, 380 միավոր ինքնաշարժներով և հատուկ մեքենաներով զինծառայողներ։ Ռուսաստանի Թաշնության խաղաղապահ զորամիավորման մնալու դեպողությունը 5 տարի է հաջորդ 5-ամյա ժամանակահատվածներու համար ինքնափերապար երկարացկմամբ, եթե գողմերեն ոչ մեկը չի հայտարարել սույն թրույթի գիրարումը դադարեցնելու մտադրության մասին, ժամկետի լրանալեն 6 ամիս առաջ։ Հագամարդության գոմերու գոմե պայմանավորվածություններու կատարման վերահսկողության արդյունավետության բարձրացնելու նպատակով հրաթաթարի թրությունը վերահսկելու համար դեղակայվում է խաղաղ կետրոն։ Նույն ամփոփությամբ հասանելի է մեր կայքեն։ Արևմտյան Հայաստանի խորհրդարանի պատգամավոր Սիմոն Դարոնյանը Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության տված հարցազրույցի ժամանակ ներկայացուցել է թուրքական մեդության ընդհանուր համակարգի վարած ագրեսիվ քաղաքականությունը։ Հարցազրույցը կարող եք դիտել մեր YouTube-ի անալիքով։ Ադրբեջանի հակաօթային ստորաբաժանումներու գոմե Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքին երկրի թաշնակցի Ռուսաստանի օդաձերական ուժերու մի 24 ուղղաթիռ խոցելը ակնհայտ ագրեսիա է եւ գահարցակվի թե Հայաստանի, թե Ռուսաստանի վրա։ Արմենպրեսի հետ զրույցի ժամանակ նման համոզմունք հայտնեց Հայաստանի Հանրապետության վարչապետի գլխավոր խորհրդական Վաղարշակ Հարությունյանը։ Մույս կողմը խոցվեր է ռուսական 102-րդ բազայի ուղղաթիռը, իսկ հարցագում ուղղաթիռներու օտանավերու վրա կհամարվի հարցագում տվյալ պետության Ռուսաստանի վրա։ Այնպես որ այստեղ գոբիտ խախտվերը երկու միջազգային օրենք ընդգծեց Հարությունյանը։ Հայաստանի Հանրապետության վարչապետի գլխավոր խորհրդականը անհրաժեշտ կհամարե նաև ուսումնասիրել Հայաստանի Թաշնակցի ուղղաթիռի վրա հարցակմանը, նաև Թուրքիայի անթաքույց մասնակցությունը, քանի որ ուղղաթիռը խոցվել է Նախիջևանեն, իսկ այն գտնվի Թուրքիայի վերահսկողության տակ։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կոդի ռուս խաղաղապահները ուղարկելը ծայրահեղ միջոց եղել է պայմանավորված այն հանգամանքով, որ կողմերը չեն կարողացած համացայնության քալ մարտերու դադարեցման շուրջ։ Երեքշաբթի 10-ի հետ զրույցի ժամանակ այսպիսի գարձիկ հայտնել է Բետումայի ԱԲՀ գործերով Եվրասիական ինտեգրացիա և հայրենագիտներու հետ կապերու հարցերով կոմիտեի նախագահ Լեոնիդ Գալաշնիկովը։ Մոսկվան հերքերի Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի խոսքերը Լեռնային Ղարաբաղի մեջ Ռուսաստանի հետ միասին թուրքական խաղաղապահներու դեղակայման մասին։ Ռուսաստանի Թաշնության արտաքին գործերու նախարարության ներկայացուցիչ Մարիա Զախարովայի խոսքերը հնչեր են Էխո Մոսկվա ռադիոկայանի եթերին։ Կարևոր բաղմը, որուն կցանկանայի հրավիրել ցերուշատրությունը, գվերապերի խաղաղ ուժերուն։ Խոսքը Ռուսաստանի Թաշնության խաղաղապահ ուժերու մասին է, շեշտել է Զախարովան։ Անընդգծել է, որ խոսքը Լեռնային Ղարաբաղի շփման քիզի երկայնքով խաղաղապահներու մասին է։ Նշված է նաև, որ այս տարածաշրջանի կարգավիճակի հարցը ամրագրված է Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի համատեղ հայտարարության մեջ կփոխանցել Լենդան։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Սասուն Շադախի ռազմաբար։Դեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։